Հարգելի հայրենակիցներ, արդարադատության նախարարությունը սահմանագծման և սահմանազատման ապօրինի գործընթացի վերաբերյալ մի հայտարարություն տարածեց, որը լի էր մանիպուլյացիաներով և անթաքույց ստով։ Առաջին կետում իշխանությունը նշում է, մեջբերում է, սահմանազատման գործընթացը իրականացում է խորհրդային միության փլուզման պայդերությամբ գոյություն ունեցող իրավաբանորեն հիմնավորված քարտեզների և փաստաթղթերի հիման վրա։ Սա իհարկե բացարձակ սուտ է։ Սովետական ժամանակաշրջանի սահմանազատման, սահմանագծման աշխատանքների վերաբերյալ վերջին ակտը հայկական ԽՍՀ և ադրբեջանական ԽՍՀ առանձին հողակտոր գործողների միջև սահմանի ճշգրտման մասին 88 թվականի արձանագրությունն է, որը ստորագրվել է Հայաստանի և Ադրբեջանի հող օգտագործման և հողաշինարարության գերատեսչությունների ղեկավարների կողմից և հաստատվել երկու երկրների կառավարության ղեկավարների առաջին տեղակալների մակարդակով։ Հայաստանի կողմից այդ փաստաթուղթը հաստատել է լուսահոգի Վլադիմիր Մովսիսյանը։ Արձանագրությանը կցված է եղել 182 սահմանազատման քարտեզ, որը վերաբերում էր 975 կիլոմետր սահմանի երկայնքին։ Ընդ որում քարտեզները շատ ճշգրիտ էին, 1 սանտիմետրում արտացոլված էր 250 մետր։ Արձանագրության և քարտեզների բնօրինակը հանձնվել է Մոսկվային, իսկ երեքական պատճը տրվել է Հայաստանի և Ադրբեջանին։ Ինչու են այդ քարտեզները կարևոր։ Օրինակ, թեկուզ այն պատճառը, որ նույն Տավուշի հետ կապված արձանագրության 6-րդ կետը նշվում է, որ Բաղանիսին և Ոսկեպարին փոխհատուցվել է Ադրբեջանի Ղազախի շրջանի բնակիչների կողմից Հայաստանի զախտված տարածքներին հավասար մեծության տարածք։ Կարծում եմ, որ բոլորին է պարզ է, թե ինչ կարևորություն են այդ քարտեզները։ Մեր ձեռքի տակ է պաշտոնական փաստաթուղթ, որ 2022 թվականին այդ քարտեզները դեռևս սպառվում էին Հայաստանի կադաստրի կոմիտեում։ Միաժամանակ մեր ձեռքի տակ է նաև մեկ այլ պաշտոնական փաստաթուղթ, որ այդ քարտեզները այս պահին արդեն առկա չեն։ Փաստորեն 2 տարի առաջ առկա փաստաթղթերն ու քարտեզները այլևս գոյություն չունեն։ Ահա այդ գրությունները 22 թվականին և դրանք 24 թվականին, որի հետ կապված գրությունը իրականացվել է մեր խմբակցության միջոցով։ Եվ եթե այդ փաստաթղթերն ու քարտեզները այլևս գոյություն չունեն, ապա հարց է առաջանում, թե ինչով է առաջնորդում ներկայումս Հայաստանի կառավարությունը, օրինակ ստրատեգիական անչափ մեծ կարևորություն ունեցող Բաղանիսի և Ոսկեպարի տեղամասում սահմանազատում կատարելիս։ Նաև այս հանգամանքն է, որ համոզմունք է ձևավորում, որ սահմանի ճշգրտման անվատակ ցեփական իշխանությունը երկարաձգելու համար ընդամենը միակողմանի զիջումներ են իրականացվում, որոնք ուղիղ սպառնալիք են մեր ազգային անվտանգությանը։ Կադաստրի ենթակայության տակ գտնվող պետության համար կարևորություն ներկայացնող քարտեզները կամ ոչնչացվել են, կամ իշխանությունը պարզապես թաքցնում են։ Երկու դեպքում էլ խոսքը գնում առանձնապես ծանր քրական հանցագործության մասին։ Դատախազությունը պետք է այս հայտարարությունը ընդունի որպես հանցագործության մասին հաղորդում, դելիմիտացիա և դեմարկացիայի վերաբերող մյուս կարևոր խնդիրներին, որոնք ոչ պակաս աղմկահարուց են կանդրադառնամ այլ ֆորմ։